Ուլիսի 3-ին ռուսական կողմի միջնորդությամբ Հայաստանը վերադարձել Ադրբեջանում գերեվարության մեջ գտնված 15 զինծառայող։ Նրանց վերադարձի դիմաց հայկական կողմն Ադրբեջանին է փոխանցել Վարանդայի եւ Կովսականի ականապատ դաշտերի քարտեզները։ Սահմանադրական դատարանի աշխատակազմի նախկին ղեկավար Էդգար Ղազարյանը նշեց, որ այդ տեղեկությունները թշնամուն փոխանցելն ուղղակի քրեական հանցագործություն է։ Կոնկրետ մարդուն ինչ որ մի պայմանով պատճառով հանձնել ինչ որ մի կողմի, ունենալ դրա համար շահադիտական շահագրգիռ եւ մոտիվներ, դա սովորական տրաֆիկինգ է, այսինքն իրենք մարդավաճառությամբ են զբաղվել։ Նոյեմբերի 9-ին ստորագրված փաստաթղթի 8-րդ կետը սահմանում է գերիների փոխադարձ փոխանակություն, իսկ այսօր նոր զիջումների ենք գնում։ Վերադարձը պետք է կազմակերպված լիներ եռակողմ փաստաթղթի համաձայն։ Իրականում տեղի է ունենում հայկական կողմից հույժ կարևոր եւ Ադրբեջանի համար կենսական նշանակություն ունեցող տեղեկությունների փոխանցումը նշանակում եւ այդ հանցանքը քողարկելու համար նաեւ մի քանի մարդ են վերում Հայաստան, որպեսզի դրանով դա քողարկեն։ Ղազարյանը նշում է, որ հայկական կողմը ըստ էության սպասարկում է Ադրբեջանի շահերը։ Ադրբեջանի իշխանությունները աշխատում են ամենավերին աստիճանի կազմակերպված եւ պլանավորված ձեւով։ Տեսեք, նրանք մի օգնեցին Նիկոլ Փաշինյանին քարոզարշավի ժամանակ, շատ լավ հասկանալով, թե ինչ օգուտ կարա տա քաղաքականապես քարոզարշավի օրերին մի քանի գերիների տրամադրել, ընդ որում տրամադրեցին էլի քարտեզների դիմաց, տրամադրեցին վերջին օրերին Հայաստանից գերեվարված մեր զինվորներին եւ տրամադրեցին նպաստելով Նիկոլ Փաշինյանի PR-ին, որպեսզի նա ընտրություններում դա օգտագործի եւ հաջողություն ունենա։ Նշում ենք սահմանադրության օրը, սակայն խախտվում է գերիների սահմանադրական իրավունքը։ Չի նշվում, թե քանի գերի ունենք, սակայն ամեն վերադարձած խմբի հետ հրապարակվում են ցուցակներ։ Ղազարյանը անթույլատրելի է համարում վերադարձածների անունների հրապարակումը։ Մարդու իրավունքների խախտումը, մեկ որ մեր իրավունքների խախտումն է, որ մեր տեղեկատվությունը մեզ չի տեղեկացնում մեր գերեվարված քաղաքացիների մասին, զրկում է մեզ տեղեկություն ստանալու օրինական իրավունքից եւ հրապարակում առանց մարդկանց կարծիք հարցնելու անհատական տվյալներ, որոնք վերադարձել են գերությունից։ Սա արդեն երկրորդ անգամ է, որ 15 հոգանոց գերիների խումբ է վերադառնում հայրենիք։ Երկու անգամ էլ հակառակորդին են փոխանցվել ականապատ դաշտերի քարտեզներ, ինչը հայկական կողմը ներկայացրել է որպես բարի կամքի դրսևորում։ Մինչդեռ Ադրբեջանը թե միջազգային իրավունքի, թե եռակողմ համաձայնագրի տեսակետից պարտավոր էր առանց նախապայմանի վերադարձնել գերիներին, ինչը տեղի չունեցավ հայկական կողմի անկարողության պատճառով։